քո որ կայեք եք բոլորը պրոսպեկտ Թումանյան խաչմերու։ Պրոսպեկտ Թումանյան տղերքի։ Ինչ ա եղել։ Ինչ ա եղել։ Ումեք տարել, ումեք տարել, ուրեք տարել, քեք տարել։ Ճշտելու բան կա, ինչ կա ճշտելու։ Սերժը, մեր ու ձեր հայրենիքը սարքում է Ադրբեջան։ Պարոն, մեր ու ձեր հայրենիքը սարքում է Ադրբեջան։ Ձեր կարծիքը պահեք ձեզ խնդրեմ։ Դա իմ կարծիքը չի։ Ձեր կարծիքը պահեք ձեզ։ Մենք մեր կարծիքը։ Ինչ եք մարդկանց խոչընդոտում։ Ձեր կարծիքը։ Ես իմ կարծիքը ժողովուրդը չէ՞ ալո։ Ժողովուրդը ցածրային օր չի եկել։ Ուրեմն Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներին կոչ եմ անում դուրս գալ փողոցներ, շրջապակել հասարակական տրանսպորտի եւ ընդհանրապես տրանսպորտի աշխատանքը, մտնել պետական գերատեսչությունների շենքեր եւ ներսում հայտարարել նստածույց։ Այս բոլոր գործողությունները պետք է լինեն ոչ բռնի, խաղաղ քաղաքացիական անհնազանդության գործողություններ։ Որևէ մեկի նկատմամբ ոչ մի վիրավորական բառ, ոչ մի վիրավորական արտահայտություն չօգտագործել։